Հարգելիներս, քանի որ ունեմ կրկին քաղցր շարոցի պատվեր ամռան օրով, ես ընկույզները առաջի հերթին լավ լվանում եմ, չորացնում եմ, հետո նոր սկսում եմ շարել իմ շարոցը։ Հարգելիներս, քանի որ այս տարվա թարմ ընկույզը դեռ առկա չէ, դրա իսկ պատճառով այսպիսի տարբերակով եմ ես լվանում և պատրաստում իմ քաղցր շարոցները, շուճուխները։ Հարգելիներս, մեր քաղցր շարոցի համար պատրաստում եմ շփոթը և այսպիսով խաղողի դոշաբը 2 բաժակով ավելացնելու ենք մեր կաթսայի մեջ։ Ավելացնում ենք 2 բաժակ շաքարավազ, լավ խառնելուց հետո ավելացնում ենք 2-րդ բաժակը և կրկին շատ լավ խառնում ենք։ Նշեմ 2 բաժակ եռացրաջուր պիտի ավելացնենք այս զանգվածին և լավ խառնենք և վերջում էլ 1 բաժակ սառը ջուր եմ ավելացնելու։ Ձեռքի հարիչի շնորհիվ այսպես ես լավ կխառնեմ, որպեսզի մեջի շաքարավազը լուծվի և վերջում կավելացնեմ մաղով անցկացված ալյուրը և կրկին այս ձեռքի հարիչով լավ կհարեմ, որ համասեր զանգված ստացվի և կդնեմ կրակին եփվելու։ Նշեմ, որ ալյուր ես ավելացնելու եմ ընդամենը 1 բաժակ։ Եվ այսպիսով ավելացրեցի 1 բաժակ մաղով անցկացված ալյուրը, լավ կխառնեմ, համասեռ մասա կստանամ և կդնեմ կրակին եփվելու։ Այսպես լավ խառնում ենք, որ մեջի գնդիկները լավ լուծվեն և հետո արդեն կարողանանք դնել կրակին եփվելու։ Իդեպ նշեմ, մարմանդ կրակի վրա ենք եփելու և անընդհատ այսպես պիտի խառնենք, մինչև ստանանք մեր ցանկացած խտության շփոթը։ Կրակի վրա էլ շարունակում ենք այսպես ձեռքի հարիչի օգնությամբ խառնել և երբ որ տեսնենք արդեն մեր շփոթը պնդանում է, այդ վաղ արդեն սիլիկոնե թիակով կսկսեմ խառնելը։ Ահա, թվում է, թե արդեն շփոթը պատրաստ է, բայց շարունակում ենք անընդմեջ լավ խառնել տակով, վրով, որ տակի հատվածը չկպնի։ Մինչև որ կստանանք մեր ցանկացած շփոթի տեսքը։ Թվում է, թե պատրաստ է, բայց մի 10-15 րոպե իրան այսպես պիտի լավ խառնելով եփեմ։ Ահա, մեր շփոթը արդեն պատրաստ է։ Արտակարգ տեսք ունի, համ ունի, գույնն էլ իրոք շատ ախորժաբեր է։ Հարգելիներս, իմ քաղցր շարոցները շողշողուն տեսք ունեն, շատ ընտիր ստացվեցին։ Նշեմ, ես 1 անգամ եմ շփոթի մեջ թաթախում և նորից կրկնեմ շփոթի պատրաստման ընթացքը։
2 բաժակ խաղողի դոշապ եք վերցնում, 2 բաժակ եռացրած ջուր, 2 բաժակ շաքարավազ, ամբողջը լավ խառնելուց հետո ավելացնում եք 1 բաժակ սառը ջուր և 1 բաժակ մաղով անցկացրած ալյուր։ Ամբողջը լավ համասեռ մասսա եք ստանում, լավ խառնելուց հետո դնում եք կրակի վրա։ Եվ չենք մոռանում ավելացնենք համ ու հոտ փոխանցող բաղադրիչները մեր շարոցի, դա դարչինն է, հիլն է, մեխակն է և վանիլինը։ Բայց նշեմ, որ պատվիրատուն չցանկացավ այդ համեմունքները առկա լինեն այս քաղցր շարոցների մեջ, դրա իսկ պատճառով այսպիսի դոշաբով, խաղողի դոշաբով պատրաստված շարոցները պատրաստ լինելուն պես ուղևորվեն Գերմանիա։ Հարգելիներս, ասեմ նաև, որ այս տվյալ չափաբաժնից ես ստացա 9 հատ այսպիսի շարոցներ։ Ու ասեմ, որ ընդամենը այսքան շփոտ է ավելացել։ Եվ այսպիսով հարգելիներս, կարծում եմ մատչելի տարբերակով բացատրեցի շարոց պատրաստելու ընթացքը և նշեմ, որ անկույզը պարտադիր ձևով պիտի լինի լավ չորացած, երբեք սառը վիճակում պիտի անկույզը չլինի, երբ թաթախելու եք ձեր շփոթի մեջ։ Այդ պարագայում, եթե անկույզը սառը լինի, լավ չորացած չլինի, ձեր շարոցները երբեք չեն չորանա, այնպես որ դուք էլ պատրաստեք և մատուցեք սիրով։